հայկական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանի ցանցադի պանտիկակի արեղծված զփացը հայտվել է։ Հայաստանի հանրապետության նախագահը հետ մահու բարգեւադրեր է Սամուել Ղարաբեդյանին։ Արցախի նախագահը հանդիպած է Թավիթ Տոնոյանի հետ։ Սուրյո կառավարության և ընդդիմության թիմակայությունը ավարտվել է Լավրով։ Հայ սագրավորները Սուրյային հանձնած են 280,000 քառակուսի մետրական ազերծված տարածք։ Անհայդան ցգրագեր է Սան Ֆրանցիսկոյի մեջ հայկական դպրոցի ուղությամբ։ Արևմտյան Հայաստանի Վանի արդյաշկավարի Զերնագի փլուրին մեջ գտնվող և ենթադրաբար 2600 տարեկան համարվող ցանցանման հատակի զովգարուցված պատմական քաղաքի ավերագյուղացված զգարձ է սկլուծվի։ 270 հեկտար տարածք սպայցնող քաղաքը մոտավորապես 2.5 կիլոմետր երկարություն և 1.5 կիլոմետր լայնություն ունի։ Գենթադրվի, որ քաղաքին մեջապերել է շուրջ 70,000 մարդ։ Վանի 100-րդ տարի համալսարանի քրականության ֆակուլտետի հնագիտության ամբիոնի վարիչ պրոֆեսոր Ռաֆետ Չավուշօղլուն փոխանցել է հետևյալ տեղեկությունը։ Այս արևմտյան Հայաստանի արևելյան շրջանի առաջին ցանցացե պլանավորված քաղաքն է։ Այդ առումով այս վայրը շատ կարևոր է։ Արևմտյան շրջանի ձովափնյա հատվածները մենք ունենք ցանցացե պլանավորված հնագիտական բացահայտումներ, բայց արևելքի մեջ առաջին անգամ կհանդիպինք։ Այստեղ ուրարտացիներուն պատկանող արևմտյան փեշերուն երկու ժայռափոր թամբարան կա։ Նույնադիպ մագերեսային ուսումնասիրության ընթացքին այստեղ հայտնաբերվել է ուրարտական կերամիկա։ Հիմք ընդունելով Վարչապետի միջնորդությունը Հայաստանի Հանրապետության նախագահ Մշակույթի զարգացման գործի ներդրաձավանդի համար Մովսես Խորենացի մեդալով բարգեւադրել է շարք մկորձիչներու։ Հիմք ընդունելով Վարչապետի միջնորդությունը համացան սահմանադրության 136-րդ հոդվածի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության pedagogical բարգեւներու եւ բադվավոր կոչումներու մասին, օրենքի 5-րդ հոդվածի առաջին մասի։ Անկախության տոնի առիթով Մշակույթի զարգացման գործի ներդրաձավանդի համար բարգեւադրել Մովսես Խորենացի մեդալով Սամուել Քևորքի Ղարաբեդյանին հուշարձանակետ, Լիբարի Տիգրանի Սարգսյանին մանգակիր, Մադլենա Մինասի Քարակաշյանի լրագրող թարգմանիչ, Ալբերտ Վարաստադի Մուշեղյանին քրականակետ թարգմանիչ, Վաչե Ռոբերտի Շարաֆյանին կոմպոզիտոր, Հաղթանակ Շմավոնի Շահումյանին քեղանկարիչ, Հասմիկ Քեղամի Գրիգորյանին Լիդուայի օպերայի և բալետի ազգային թատրոնի մեներջուհի։ Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը սեպտեմբերի 22-ին Երևանի Պաշտպանության նախարարության վարչական համալիրին մեջ հանդիպել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Թավիթ Տոնոյանի հետ։ Արմենպրեսին այս մասին հայտնեցին Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչութենեն։ Երկրի ղեկավարի իր կողմնակցությունը հայտնել է պաշտպանության բանակի և զինված ուժերու միջև փոխգործակցության բարձր մակարդակեն, ընդգծելով, որ պաշտպանունակության և արդակին անվտանգային խնդիրները կգտնվին ինչպես Արցախի Հանրապետության, այնպես էլ Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունների ուշադրության կենտրոնին։ Նախագահ Հարությունյանի խոսքով հայոց բանակը դարաձաշրջանին մեջ գայունության և խաղաղության պահպանման գործին գլխավոր թերակադարում ունի, և այս համատեքստին շարունակական ու համադեղ ճանկերու շնորհի պետք է անընդհատ ընդլայնվին ռազմական կարողությունները։ Թավիթ Տոնոյանը ողջունել է նախագահային նախարարություն կատարած պաշտոնական առաջին այցի կապակցությամբ և վստահեցուցած է, որ համատրված ու համակարգված աշխատանքներու միջոցով կշարունակեն ամրապնդել հայկական երկու պետություններու անվտանգային համագարկը։ Ավարտվել է Սուրյո կառավարության և ընդդիմության ռազմական արջագադումը, մնացած թեժգետերն են Իդլիբը և Անդրե Պրադյան շրջանը, որտեղ տեղակայված են ամերիկյան զորքերը, որոնք միավորվել են անչադողական ուժերու հետ։ Կառավարության և ընդդիմության ռազմական արջագադումը ավարտված է, գլխավոր ռազմական լարվածության օջախը Իդլիբն է, որ ու տարածքը գվերա հսկվի Հայատահրիրը Շամ խմբավորման կողմը, բայց այն օրեօր կփոքրանա, ասավ Լավրովը Ալ Արաբիա հերոստանգերության տված հարցազրույցին։ Անոր խոսքով Սուրյո կառավարության և ընդդիմության միջև փախումներ չի գան։ Հումանիտար ագանազերծման և փորձագիտական կենտրոնի մասնակիցները իրենց առաքելության առաջին օրեն ագանազերծեր են և սուրյական իշխանություններուն հանձներ են 280,000 քառակուսի մետր տարածք։ Սեպտեմբերի 21-ին Հալեբի մեջ կայացել է Հայաստանի հումանիտար առաքելության գոմե ագանազերծված տարածքներու պաշտոնական հանձնումը Սուրյո-Արաբական Հանրապետության Հալեբ նահանգի իշխանություններուն։ Դեղեկությունը գահայտնի հումանիտար ագանազերծման և փորձագիտական կենտրոն ԲՈԱԳ-ը։ Հալեբի իշխանություններուն հանձնված ագանազերծման հավաստակրերով հաստատվել է, որ Բենյամին բնակավայրի 96,485 կիլոմետր վտանգավոր տարածքը ագանազերծված է և անվտանգ հետագանպատակային օգտագործման համար։ Արարողությանը ներկա գտնվել են Հալեբի փոխնահանգապետարանի գործադիր անդամ դոկտոր Մուհամմեդ Քումիտ Ասի Ալ-Շեյխը, Հայաստանի գլխավոր հյուպատոս Արմեն Սարգսյանը, Հալեբի մեջ տեղակայված ռուսական հակամարտող գոմերո հաշտեցման կենտրոնի ղեկավարությունը, Հալեբ նահանգի իշխանության ներկայացուցիչներ, հայոց թեմի հոգևոր առաջնորդներ, հումանիտար առաքելություն իրականացնող խումբի ներկայացուցիչներ և այլ պաշտոնադարանցեր։
Մեգամիս թեր չանցած, երբ Սան Ֆրանցիսկոյի մեջ Քրուզյան Զաքարյան վասպորական դպրոցը վանդալիզմի ենթարկված էր օրերս այն գրգին թիրախավորվեր է։ Ոստիկանության տվյալներուն համացան Շաբաթ Արավոտյան գրակփացած են դպրոցի օգտիան վնասելով ցուցանակը։ Գրակոցներու հետևանքով ոչ ոք չէ դուժած։ Հուլիսին Սան Ֆրանցիսկոյի Քրուզյան Զաքարյան վասպորական դպրոցը վանդալիզմի ենթարկված էր, բադերուն քրաձային հայհոյանքներ պատկերված էր Ադրբեջանի թրոշը։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարաթուկ անսամբլ Լուսնակն ու Փագի չերեստեղծագործությունը։Սալվագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։